ու Քրիստինեն կկատարեն իրենց վերամիավորման երգը Մարգարիտայի ականջն էլ կանչի Վլադիմիր Վարխոյան եւ Քրիստինե քույր ու եղբայր Լավ քույրիկ, դու մեր տան ծաղիկ, եւ մեր տան աստղիկ, կահուզիչ մի հարց, բարձե մեր այս դարը չափազանց, քո նոր սիրտն էլ վարդ է նորաբաց եւ անգին գանց, բայց քանի դեռ կամ, քեզ միշտ օգնության պիտի ես գամ. Իմ լավ եղբայր, սարես ինձ համար եւ ուժես համար, Ճիշտ ես այսօր, բարդ է այս աշխարհը հին և նոր, Սև ուժի դեմ ուժ է հարկավոր, շատ զորավոր, Բայց քանի դեռ կամ, քեզ միշտ օգնության պիտի ես գամ. Մեծ է այս աշխարհը իրավի, Բայց ինչ է առանց իր արևի, Երեկակ միշպես եղբայր եւ քույրիկ, սերն է քո արևը հայրենի, Միշտ էլ մեզ համար, կամի բարդ աշխարհ, կամի բարդ աշխարհ, Սիրտն է դարդար, հոր սիրտը հոգատար, Նա մեր կյանքի լույսն է անընդհատ եւ անարար, Բայց կանի դեռ կանք, այդ սրտի մեր սիրտը պիտի տան։ Միշտ էլ մեզ համար, կամի սուրբ աշխարհ, կամի նուրբ աշխարհ, Սիրտն է դարդար, մոր սիրտը սիրառար։ Նա մեր կյանքի լույսն է անընդհատ եւ անարար, Բայց կանի դեռ կանք, այդ սրտի մեր սիրտը պիտի տան։ Այս աշխարհը իրավի, բայց ինչ է առանց իր արևի, ջերմ է արեկակ, ինչպես եղբայր եւ քույրիկ, սերն է քո արևը հայրենի. Վլադիմիր Վարխոյան եւ Քրիստինե։ Եվ փոքրիկ Վալոդիկ, եւ փոքրիկ Մարգարիտա։ Ես ուզում եմ Արման։ Շնորհակալություն, ես ուզում եմ պատմության վերջը ձեզ պատմել։ Այն բանից հետո, երբ Ռաջայի ձեռքից ազատվեց Քրիստինեն, Վլադիմիրը ուժ հավաքեց, գնաց անտառ, գտավ այն փչակը, փչակի մեջ գտավ այն ձուն, որի մեջ պահված էր ասեղը, նա կոտրեց ասեղը եւ Ռաջայի սիրտը կանգնեց։ Նրանք դրանից հետո ապրեցին ուրախ ու երջանիկ։ Այստեղ մնում է միայն Մարգարիտան ու Քրիստինեն իրար հետ պարզեն որոշ հարաբերություններ։ Իսկ ինչ կասի ժյուրին։
ես կարծում եմ, որ այս երկի մեջ, այս կատարման մեջ այնքան մաքրություն եւ անկեղծություն կար, որ ինձ թվում է ուրիշ ավելնորդ խոսքերը արդեն ավելնորդ են, ապրեք։ Շատ լավ կլինի, այսպիսի նման բաները շատ լինեն, այլ որ հայտնում են փոքրիկներ, սիրուն, գեղեցիկ և ջերմությունը էլ ու էլ ավելանում է, շատ հաճելի էր։ Այո, երբ հայտնում են փոքրիկներ, թե բեմում, թե բեմից դուրս, դա շատ հաճելի է, իհարկե։ Չէ, շատ բարի, շատ լավ, շատ դրական լիցքեր հաղորդող երգեր, թե տարիներ առաջ, երբ Վլադիմիր և Մարգարիտայի կատարմամբ դուրս եկավ կլիպը եթեր հեռուստատեսությամբ, թե հիմա էլ, երբ որ կատարեցին Վլադիմիրն ու Քրիստինեն, շատ շնորհակալություն ելույթի համար, մերսի։ Շնորհակալություն նաև ձեզ, ես հիմա հաճույքով կպայթացնեի այս փուչիկները, պայթացրեցի, բայց չեմ շարունակի, խոսքը կտամ Կարինային, խնդրեմ։ Մամիկոն, գիտես, ես քեզ նորով եմ բացահայտում, Պաստորեն, դու հնդիկ կինոգործիչների մեծ սիրահար ես։ Ոնց, ես փուչուր ժամանակ բոլոր հնդկական կինոները նայել եմ։ Եվ հնդիկ։ Հիշում ես այն ֆիլմը, որ երկու գնացքները բախվում են իրար և ընկնում են մոստից ներքև։ Ցավում եմ, բայց ես երջանիկ մանկություն եմ ունեցել։ Ես կարող եմ պատմել հետո այդ ֆիլմը ամբողջությամբ, բայց հիմա դրա ժամանակ չի, խնդրեմ։ Իսկ մեր ժամանակն է, մի քիչ էլ ես շփվեմ այս մարդկանց հետ։ Շփենք։ Շփենք։ Վլադիմիր, ուրեմն փորձերի ընթացքում դու հասցրել ես ծանոթանալ բոլոր մասնակիցներին։ Այո։ Ամարիա։ Թե շատ արդեն գիտես, ով ինչի է ընդունակ։ Այո։ Ինչ ես կարծում, ով է հաղթելու։ Մենք։ Կարճ և կոնկրետ։ Ամենայն դեպս այսպես կպատասխանեմ ավելի ճիշտ։ Ես շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ Քրիստինեի հետ, շատ հաճելի, շատ դրական լիցքեր ստացանք երկու աստղի փորձերից սկսած մինչև այս պահը։ Շատ ուրախ եմ, շատ հարգում եմ Քրիստինեին և շատ ուրախ եմ, որ երգում եմ նրա հետ։ Ասեմ, Քրիստինեն իրան վաճ էր զգում ձեր քրոջ դերում, ես ուզում ես Մարգարիտայի տեղը զբաղեցնես։ Ես ուզում եմ Մարգարիտային իմ բարևները ուղարկեմ, Մարգարիտա, ես քեզ սիրում եմ։ Իսկ ինչ վերաբերվում է փորձերին, ամեն ինչ դեռ սկսվում է և արջևում է, և ինչպես հինդկական կինոներում ընդունված է, կհաղթի սերը, ընկերությունը և եղբայրությունը, ճիշտ է։ Եվ երկու գնացքները իհարկե կունենան երջանիկ ավարտ, Մամիկոն ջան։ Այո, հատկապես երկու գնացքները կունենան երջանիկ։